Հնարավոր է արդյոք հետաձգվեն ուսումնական տարվա ավարտն ու ավարտական ընդունելության քննությունները։ Ես քիչ առաջ նշեցի, նախ դա կապված կլինի այն ծավալից, որ մեր հարգելի ուսուցիչներն ու դպրոցները կիրականացնեն հեռավար այս համակարգով։ Եթե մենք տեսնենք, որ դա ամբողջական է կամ մեծ ծավալներ է կրում, մենք ըստ դրա կարող ենք եզրակացություններ անել և ասել, թե արդյոք մենք լրացուցիչ ուրեմն դասերի և ուսումնական տարվա երկարաձգման կարիք կունենանք, պետք է այնպես անենք, որ այս անընդհատության ապահովման արդյունքում հետաձգումները, եթե նույնիսկ լինեն, քիչ լինեն։